Amustuțion cam păsac. Եկեղեցու 5-րդ սրբարար խորհուրդը ամուսնությունն է, որը հաստատել է ինքն Աստված Ադամի հավանությամբ. Երբ Աստված Եվային բերեց Ադամի մոտ, Ադամը հավանելով գոչեց. «Այժմ սա ոսկոր է իմ ոսկորներից և մարմին իմ մարմնից, թող սա կոչվի կին, որովհետև իր ամուսնուց ստեղծվեց»։ Ադամի հավանությունից հետո Աստված, օրհնելով նրանց ամուսնությունը, ասում է. «Աճեք, բազմացեք և լցրեք երկիրը»։ Սուրբ գիրքը մատնացություն է անում, որ բազմակնությունը նախ սկսվել է Մաթուսաղայի որդի Ղամեքից և տևել մինչև Քրիստոսի քարոզության օրերը։ Բազմակնություն իր հետ բերեց նախանձություն, թշնամություն, խրովություն և արյունահեղություն խաղաղ գերդաստանի մեջ, այնպես որ տոնելի համարված մարդկանց, ինչպես Հակոբ Նահապետի, Գեդեոնի, Դավթի, Սողոմոնի և այլոց գերդաստաններն անգամ ազատ չէին այս դառն աղետներից։ Թշվար և անտանելի էր կնոջ վիճակը, քանզի ստեփ հանվում էր տնից, և նրան հաջորդում էր մեկ այլ կին կամ բազմաթիվ կանայք։ Վերջապես, ամուսնությունը չմնաց իր սրբարար դերի մեջ մարդկանց պատվիրանազանցության պատճառով։ Որպեսզի ամուսնության սրբարար խորհուրդը վերահաստատվի, ծառայի աստուծո սահմանած նպատակին, օրինավոր ճանապարով մարդկությունն աճի, և ամուսնությունը վերստին սրբագործվի միակնությամբ, Հիսուս Քրիստոս վճռեց, ով սկզբից ստեղծեց, արո և էկ արեց նրանց և ասաց. «Դրա համար տղամարդը պիտի թողնի հորն ու մորը և պիտի գնա իր կնոջ ետևից, և երկուսը մեկ մարմին պիտի լինեն»։ Ապա ուրեմն ոչ թե երկու, այլ մեկ մարմին են։ Արդ, ինչ որ Աստված միացրեց, մարդը թող չբաժանի։ Ահա այսպես Հիսուս Քրիստոսի շնորհիվ Սուրբ Եկեղեցու կողմից արգելվեց բազմակնությունը, սրբվեց ընտանեկան հարկը, վերահաստատվեց կնոջ իրավունքը, վերստին գերդաստանի մեջ մտան սեր, խաղաղություն և քաղցր կյանք, քանզի ինչպես ի սկզբանե մարդը գերդաստանի մեջ համարվում էր թակավոր, նույնպես էլ կինը համարվեց թակուհի։ Հենց այս է պատճառը, որ հայաստանյայց Սուրբ Եկեղեցին, պսակելու ժամանակ, թագազարդում է Փեսայի և հարսի գլուխները, թակավոր անվանում Փեսային և թակուհի հարսին։ Փեսան հրապարակավ ուխտում է ծմաղ տեր լինել հարսին, և հարսն ուխտում է ծմաղ հնազանդ լինել Փեսային։ Սուրբ Պողոս Առաքյալն ամուսնության սրբարար խորհրդի մասին գրում է. «Այս խորհուրդը մեծ է, բայց ես ասում եմ Քրիստոսի և եկեղեցու վերաբերյալ»։ Սուրբ գիրքը շատ տեղերում Սուրբ Եկեղեցին նմանեցնում է հարսի, իսկ Քրիստոսին Փեսայի, հատկապես երկ երկոցը։ Քրիստոսի և եկեղեցու, Աստուծո և մարդու միությունը և փոխհարաբերությունը նկարագրվում է հարսի և Փեսայի սիրո օրինակով։ Ինչպես անբաժանելիորեն միացած է բանն Աստված մարդու հետ և մարդը բանի Աստվածության հետ, նույնպես էլ անընդյատ միանում են Փեսան և հարսը ամուսնությամբ և լինում մի մարմին։ Ահա այս է պատճառը, որ Հիսուս Քրիստոս վճռաբար ասում է. «Ինչ որ Աստված միացրեց, մարդը թող չբաժանի»։ Որովհետև անլուծելի է պսակը, ուստի Պողոս Սրբազան Առաքյալն ասում են. «Կանայք իրենց այրերին թող հնազանդ լինեն, ինչպես կհնազանդվեն տիրոջը, որովհետև այրն է գլուխը կնոջ, ինչպես որ Քրիստոս գլուխն է եկեղեցու և ինքն է փրկիչն այդ մարմնի, և ինչպես եկեղեցին հնազանդվում է Քրիստոսին,
նույնպես եւ կանայք թող հնազանդվեն իրենց այրերին ամեն ինչում։ Այրեր, սիրեցեք ձեր կանանց, ինչպես որ Քրիստոս սիրեց եկեղեցին եւ իրեն մատնեց նրա համար, որ սրբացնի ավազանի մաքրությամբ, խոսքով, որպեսզի նա իր առաջ փառավոր կերպով կանգնեցնի եկեղեցին, որ ոչ մի արատ կամ ախտեղություն կամ նման բաներից ոչինչ չունենա, այլ լինի սուրբ եւ անարատ։ Խրատում է ամուսնացողին, որպեսզի տեղի չտան գժտության եւ ատելության, այլ երկուստեք անքակտելի պահեն սերը, որպեսզի ցմահ անքակտելի մնա եւ կենակցության կապը, որի մեջ է երջանկության քաղցրությունը։ Որպեսզի ամուսնություն նորինավոր լինի, պսակը վավերական, եւ ամուսնացողների մեջ անքակտելի մնա սիրո կապը, հայաստանյայց Սուրբ Եկեղեցին ամուսնացողներից պահանջում է հետևյալ անհրաժեշտ պայմանները. ամուսնացողները պետք է լինեն չափահաս, որպեսզի կարողանան ինքնաճանաչ որոշմամբ վճիր ընդունել։ Երկուստեք ազատ կամքով ու համահաճ պետք է լինի ամուսնացողների միավորությունը եւ ոչ ակամա եւ հարկադրաբար։ Ամուսնացողները պետք չէ ունենան ազգակցական մերձավորություն, այսինքն արյունակցական հեռավորությունը չպետք է լինի 7 պորտից պակաս։ Պսակը պետք է լինի հայտնի եկեղեցու սահմանած օրերին եւ քահանայի ձեռքով, եւ ոչ թե գաղտնի արգելված օրերին անհայտ քահանայով կամ որևիցե ապօրինի միջոցով։ Այս պայմանները պահանջվում են ոչ միայն գույս, այլև այրի ամուսնացողներից։ Սուրբ գիրքը շուն է անվանում այն մարդուն կամ կնոջը, որ թողնելով իր օրինավոր կենդանի ամուսնուն, ուրիշ կին կամ ուրիշ մարդ է առնում։ Արդ, ինչ որ Աստված միացրեց, մարդը թող չբաժանի։ Եվ եթե մի մարդ արձակի իր կնոջը և ուրիշին առնի, շնություն արած կլինի, և մի կին, եթե թողնի իր ամուսնուն և ուրիշ մարդու կին լինի, շնություն արած կլինի։ Բայց եթե վախճանվում է երկուսից մեկը, կենդանի մնացողն ազատ է, կարող է Աստուծով անարգել ամուսնանալ։ Սակայն եթե այրն ու կինը կենդանի են և բաժանված, նրանք կամ պետք է հաշտվեն և ապրեն միմյանց հետ, և կամ ցմահ մնան առանց ուրիշի հետ ամուսնանալու։